Եթե նամուսով ընտանիքի սուսեգազերներ չէ դավաճանի, լավ պայել եմ, երեխում պտի սպաներ, մի տարեկան երեխա էր, մի ամիտ գործից մտատում գլուխը շոյի ուռած, ես ինչ էր ներարգել գլխից, ուզում էր վերացներ, էլ արդեն գիտեին բոլորին, կծեց պատվալ մորս, որ մահանար, խանգարում էր իրան, շենքից մնացել էր մի հատ 90 տարեկան բիծա երիշը, էդի մնաց, որ հետը չլներ, մնացածը տղուս ընկերը 14-15 տարեկան։ Կյանքի մայրամուտին դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։